Դե ինչ բարի լույս, եթերում համահայկական առավոտն է, այսօր ինչպես տեսնում եք տաղավարն բարեզբուն իմաստով համահայկական առավոտ է։ Ուկ փորձենք պարզենք, թե ինչքանով է այն հայկական, որտեղ այսօր խոսալու ենք մի թեմայի մասին, որը բավականին ինձ համար ինչ որտեղ տարօրինակ էր, բայց կրկնակի հաճելի։ Ես միանգամից ներկայացնեմ մեր հյուրերին, որից հետո Լիլին կարծում եմ ունի մի նյութ դրա հետ կապված, կանրադառնանք եւ կասենք ինչի մասին ենք այսօր զրուցել։ Այսօր մեր հյուրերն են Վահագն Առաքելյանը, ավակ մարզիչ, խոսքը գնում է ջրային գնդակի, այսինքն ոտերպոլի մասին, բարի լույս, մարզիչ Ալֆրեդ Թամազյանը, բարի լույս, եւ Հայաստանի պատանեկան հավաքական ներկայացուցիչ Հակոբ Կապլանյանը։ Բարի լույս ձեզ, շնորհակալություն, որ այսօր եկաք։ Իդեպ ասեմ, որ այսօր հենց չեմ եկել, բավական լուրջ առիթի մասին խոսում, բայց Լիլին ունի մի փոքր անդրադարձ։ Բարի լույս, հարգելի բարեկամներ, ես նույնպես ողջունում եմ ձեզ։ Շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում այսօր նստած են նման շնորհալի մարզիկներ, եւ քանի որ նրանք այսօր ներկայացնելու են ջրային գնդակի մարզաձևը, ես ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել պատմության այդ մարզաձևի։ Եվ այսպես այն ստեղծվել է 19-րդ դարում բրիտանացի Ուիլյամ Ուիլսոնի կողմից, ով մասնագիտությամբ եղել է լրագրող եւ լողի մարզիչ։ Ջրային գնդակի մարզաձևը առաջին սպորտաձևն է եղել, որ 1900 թվականին թիմային մասնակցել է օլիմպիական խաղերին, իսկ կանանց խումբը առաջին անգամ օլիմպիական խաղերին մասնակցել է 2000 թվականին։ Ես Լիլիի ուզմունքը հասկանում եմ, տաղավարում միայն ինքն բոլորը ասես դա։ Ո՞տեղ եմ Լիլիա։ Այսքանը կարծում եմ մնացած արդեն կպարզենք մեր հյուրերի հետ։ Իդեպ ասեմ, որ ես զարմացա, որ բավականին մեծ պատմություն ու ջրային գնդակ, ինձ թվում էր, որ դա համեմատաբար նոր մարզաձև է, որտեվ դրա համար անհրաժեշտ է բնականաբար շատ լավ լողավազան, չէ, երևի խորը ավելի, սովորաբար չի եմ, ավելի խորն է լինում ջրային։ Ավելի խորն է լինում, մինիմում 2 մետր։ Այսինքն, եթե խաղացողի ոտքը գետին կպավ, չի կարողնա խաղալ։ Մինչ անցնելը մեր թեման, ես երևի թե բացատրենք սա ինչ գավաթ է, որտեղ տաղավարում մարդիկ տեսնում են հետաքրքիր գավաթ մեծ։ Մենք հայրս այնպիսին ենք, որ ցանկացած մի հատ հաղթանակ կամ բան պարտադիր պետք է ասենց անդրադառնանք դրան մեծ տոնով, շուկով, չգիտեմ, ստեղ արդյոք ես ինչ մրցանակ է սա, եւ արդյոք ստեղ այդ աժյոտաժը եղավ ես մրցանակի շուրջ։ Ես արդեն գիտեմ, ես հերոստատի դողներ։ Աժյոտաժ եղավ, սա մեր համար շատ մեծ հաջողություն էր, մեր թիմի համար։ Մենք արդեն 6 տարի մասնակցում ենք Կալիֆոռնիա գավաթի խաղարկությանը, եւ ոչ մի տարի չէր հաջողվել հաղթել։ Այս տարի մենք շատ ուժեղ թիմ ունենք, եւ մոտավորապես թիմը շատ ջահել պատանի թիմ է, մենք խաղում ենք այսօր 17 տարեկանների առաջնությունում, բայց մեր մոտ բոլորը մասնավորապես 16-ից 18 տարեկան դառնել են։ Եվ այդ թիմը ստեղծվել։ Խումբը ստեղծվել է 2099 թվականին, լող մարզաձև ենք մարզել սկզբից, հետո 3 տարեկան 2003-ից 2004-ից արդեն կազմավորվեցին ջրագնդակի խմբերը, եւ այսօր մենք արդեն ունենք բոլոր տարիքային խմբերում թիմեր, որոնք մասնակցում են Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջնությանը, պատանեկան օլիմպիադային, որոշ մրցումներ հանդես են գալիս Հայաստանի դրոշի ներքո։ Ինչը էլի դրա համար ասեցի, միևնույն ժամանակ եւ զարմանալի է, բայց հաճելի կրկնակի, որտեղ ուրիշ երկրում, այսպես ասենք, Ամերիկայի քաղաքացիներ, բայց ազգությամբ հայ, մեր դրոշի ներքո ներկայացնում ենք։ Ունենք շատ երեխաներ, որոնք հրավիրում են Ամերիկայի ազգային հավաքական իրենց տարեկան խմբերում, բայց բոլորն են հրաժարվում են խաղալ Ամերիկայից, որովհետև մի փոքր հույս կա, որ հնարավորություն կունենանք այս թիմով ներկայացնել Հայաստանը միջազգային ասպարեժում, արդեն Եվրոպայի առաջնություններին մասնակցել, աշխարհի առաջնություններին մասնակցել, եւ համոզված եմ, որ այս թիմով մենք կարող ենք այնպեսի արդյունքի հասնել, որ Հայաստանում այսօր ոչ մի թիմային սպորտաձև այդ արդյունքը հաստատ չի բերել Հայաստանին։ Դե Հայաստանում առասարակ թիմային սպորտաձևերը բավականին մեծ խնդիր է, որտեղ ամեն մարդ դահանատականություն է, այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ դուք դարձաք ամբողջ Կալիֆոռնիայի գավաթակիր, այո, սա շատ մեծ ցուցանիշ է նրա համար, որովհետև եթե դու Կալիֆոռնիայի գավաթակիր ես ու Կալիֆոռնիայի ամենաուժեղ թիմերից մեկն ես, փաստացիորեն դու համարվում ես արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենաուժեղ թիմերից մեկը, որովհետև եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջնությունում առաջին տասնյակը
նայեք, ապա բոլորը Կալիֆորնիայի ակումներ են լինում ամեն տարի։ Այդ առումով շատ հաճելի է այս տիտղոսը վերցնել ու մեկ անգամ ևս ապացուցել, որ մենք հնարավորություն ունենք ներկայացնել Հայաստանը ու արժանապատիվ ներկայացնել։ Հիմա որպես հայերի թիմ է ներկայանում, Հայաստանի ներկայացուցիչ թե ունի իր առանձին անունը։ Ճիշտն ասած, թիմը ներկայանում է որպես ակումբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, գլանդելի ORWP օլիմպիական ռեզերվներ վարպոլի ակումբն է ջրագնդակի։ Միայն հայ են։ Միայն հայ չեն, բայց ես ձեզ ասեմ, մեր ակումբում մոտապես 250 աշակերտ է պարապում, որոնց 90%-ը հայ են։ Ինչն է խնդիրը, որ ձեր թիմը չի հանդես գալիս, կամ չգիտեմ, ինչ հնարություն տալիս են, արդյոք որ հանդես գա ինձ Հայաստանի հավաքականից, կան ինչ-որ խնդիրներ, խոչընդոտներ։ Որոշ խնդիրներ, խոչընդոտներ կան, ճիշտն ասած, կապված սպորտ կոմիտեի, օլիմպիական կոմիտեի հետ, այնտեղ հետ, անձնագրերի հետ, չգիտեմ, աշխատանքներ տալու են, արդեն 4-5 տարի ոնց որ բանակցությունների մեջ ենք ու տեսնում են, մենք էլ աշխատում ենք, բայց հենց որ ոչ մի բան չկա, բայց մենք ես վերջը շատ ենք ուրախացել, որ Յուրի Վարդանյանը սպորտ կոմիտեի նախագահ է արդեն ու ինքն էլ մեզ ճանաչում է, գիտի մեր ներուժը, մեր թիմը այստեղ եղել է, մի խոսքով այդ պատկերացումն ինչոց է ու ինձ թվում է շատ մեծ հույսեր ենք ապում ենք նրա հետ, որ որոշ չափով կընդառաջի, որ մենք կարողանանք մեր երկիրը ներկայացնել միջազգային ասպարեզում։ Ես կուզեի արդեն հարցս նաև ուղղել Ալֆրեդին, այ հեշտ է աշխատել այստեղի մարզիկների հետ, որտեղ Հայաստանում մարզիչը կարող է մարզիկի վրա նկատողություն անել, մի քիչ ինչ-որտեղ խստություն պահանջել, այստեղ մի քիչ այլ է, հետո հարցս արդեն կգա ուղված արդեն Հակոբին հետ։ Շատ լավ հարց է, բայց մենք փորձում ենք պահել մեր հայկական մշակույթը, ինչ որ մենք ենք մեծացել, դե չնայած նոր ասի 86 թվից են հասել Ամերիկային, Ամերիկայում, բայց ինչ որ մեր ծնողները մեզ են սովորացրել, թե ինչ որ մի ձևով սպորտին նվիրված ենք, մենք հայկական մշակույթով ենք։ Հիմա երևի դուր չկա մեկին, բայց այդ պահը արդեն սպորտ ա կոչվում, դու պետք է մի ձևով ընդունում ենք ստեղ այդ, որտեվ երևի թե աշխատում ենք սերնդի հետ, որը արդեն ստեղ է նաև ծնվել մեծացել։ Դե որ այո, այդ պահերը գալիս են, որ պետք է մի քիչ հոգեպես հասկանաս երեխուն մի ձևով, բայց ընդհանրապես մենք փորձում ենք հայկական մշակույթով ամեն ինչ անենք ու ընդունված է եւ մեր ծնողների մեջ եւ մեր երեխեքի մեջ շատ խնդիրներ չունենք, այդ ենք խիստ են։ Խիստ ենք, այո։ Այո, Հակոբը որքանով հասկացա, լավագույն մարզիկներից մեկն է, ճիշտ եմ հասկանում։ Հակոբ ջան, ստեղ ես ծնվել թե։ Այո, ստեղ եմ ծնվել։ Ինչքանով պատկերացում ունես Հայաստանի մասին, եղել ես արդյոք Հայաստանում։ Մոտավորապես 4 անգամ եմ եղել, 3 անգամն էլ եղել եմ մեր խմբի հետ, այնտեղ Ծաղկաձորում մարզվել ենք, այնտեղ խաղացել ենք, բայց էլի ես ընտանիքից հետ եմ եղել Երևան եւ պատկերացում ունեմ այնտեղ։ Քեզ օրինակ դուր է գալիս, որ դու Ամերիկայի քաղաքացի ես, բայց հայկական թիմից կարող ես ամսօր մասնակցես կամ մասնակցել ես ներկայացրել։ Էդի մեր էդի ուզում եմ, որ շատ էդի լինի ու մեր, այո, մեր կոչնել է, դիշ փորձում է, որ ամենա իր մեծ ապագան է դիա, որ փորձենք հասնենք այդ։ Անկեղծ ասած, Հակոբի նայելուց չես ասի, որ ազգությամբ այնտեղ դա նշեն նայա, Հակոբը երևի մեր ազգի մեջ ունիկալ խաղացողներից մեկն է, որ այս տարիքում, այսինքն մի անգամ դպրոցից հետո իրան հրավիրեցին Ամերիկայում նելավ ակումբում խաղալու, իրեն այսօր հրավիրել Ամերիկայի Միացյալ Նահանգների հավաքական նամերժումը, որովհետև հույսեր կա, որ կարող է Հայաստանից խաղալ, իրեն հրավիրում են պրոֆեսիոնալ ակումբներ Եվրոպայում, արդեն նա դեռ հենց 17-18 տարեկան նոր է լրացածը, տաղանդավոր շատ տղա է ու ամեն թիմում էլ ինքը լինի, այդ թիմը հաստատ մեծ հաջողությունների կհասնի։ Այդ դեպքում ինձ հետաքրքիր, ինչն է դրդապատճառը, դու ազգասեր ես, դա է պատճառը, ընտանիքն է քեզ խնդրում, որ դու չդիմես նման քայլերի, այդ հարցին ես կուզենայի որ պատասխանել գովազդային այդ միջումից հետո, քանի որ մենք հիմա եթերում կունենանք գովազդ, մտածի որպեսզի արդեն լսենք մենք պատասխանը, գովազդ բեր եթերում։ Ահա
Հայաբերդին վերադարձանք, մեր տաղավարում են գտնվում Ջրագնդակի մարզաձևի, սպորտաձևի երիտասարդները, մարզիկները եւ հարց ուղեցինք Հակոբին, թե ինչու նա այսօր թեկուզ եւ ստանում է բազմաթիվ առաջարկներ ամերիկյան խմբերից, նա չի գնում եւ փորձում է մնալ այս խմբում եւ ներկայանալ Հայաստանի կողմից։ Ինչու՞ եմ պատասխանես։ Թե կարամ ասեմ գործ ու կոնկրետ, որ վերջապես հայ ենք ու ուզում եմ, որ ես ինքս ուզում եմ Հայաստանը ներկայացնեմ ու փոքր վաղթվանից ես ակումբի հետ եմ եղել ու ես ակումբին ոնց որ կարանամ օգնեմ, այդ դարձել է երկրորդ ընտանիքը արդեն, կոչը, այո, մեր կոչերը ինձ փոքր վանից մեծացրել են, դաստիարակել են ամեն ինչ իրանցով են, ինձ իրանցով են արել, ոնց որ ասեմ։ Քան տարի է պարապում ես Հակոբ ջան արդեն։ Լողը պարապում եմ 7-6 տարեկանից, ջրագնդակն էլ 11 տարեկանից եմ պարապում։ Հակոբը նշեց, որ Հայաստան է կայցելել ակումբի հետ միասին, ո՞րն է եղել նպատակ այդ այցելության։ Մենք այդ այցելությունները ճիշտ ասած կազմակերպում ենք, որպեսզի մի քիչ այնտեղի այս վերջերս արդեն ձևավորել մի քանի թիմեր Հայաստանում, նրանք է մենք էլ ենք ամեն ինչով շատ օգնում, աջակցում, թեկուզ գնդակները, գույքային, ֆինանսական որոշմաններ, մեր խաղացողներին ամեն տարի տանում ենք այնտեղ, ենթադրենք ընկերական հանդիպումներն անցկացնում ենք երեխեքի հետ, որպեսզի այդ շփումը լինի, փորձի փոխանակումը լինի, հավաքենք, կազմակերպենք ծաղկաձորում ընդեղի լավագույն երեխեքին, մեր հետ տանում ենք այդ հավաքներին մասնակցելու, ամեն անգամ գնալուց ենթադրենք Թբիլիսի, Վրաստան ենք այցելում եւ այնտեղ ստուգողական հանդիպումներ ենք անցկացնում, որտեղ Վրաստանը շատ ուժեղ ջրագնդակի դպրոց ունի եւ պատմություն։ Նպատակը դա է, այնքան որ փորձի փոխանակում, որպեսզի այնտեղի երեխաներն էլ մի քիչ տեսնեն այս երեխաների պրոֆեսիոնալիզմը, մոտեցումը, հարցերին, խաղը։ Նպատակը մեծ մասամբ դա է, որ Հայաստանի երեխաներին փորձի փոխանակման պահանջ։ Իսկ այնտեղ ինչ մակարդակի վրա է սպորտաձևը։ Այնտեղ մակարդակը, ես ասեմ, համեմատած մի քանի տարի առաջվա արդեն որոշ շարժ կա, մի քանի խմբեր արդեն ձևավորվել են, կամաց-կամաց, իհարկե մի քիչ այնտեղ սպորտի ղեկավարությունը, ֆեդերացիա, ես իմ դաշնությունը իրար մի քիչ այնպես ճիշտ ուղու վրա չի լետ ամեն ինչը, բայց ինձ թվում է մեր բոլորի ջանքերով այդ ամեն ինչը իր պտուղները կտա, որովհետև այսօր եթե փաստացի ունենք թիմ, որ կարող է հանգիզեն, թե այնք փաստացի ես մի հատ օրինակ բերեմ, այսօր Վրաստանի հավաքականը ընդամենը անցած շաբաթ Եվրոպայի ուրեմն որակավորման մրցաշար խաղաց և առաջի տեղ գրավեց այդ մրցաշարում և իրավունք ստացավ մասնակցելու 1996 թիվ ծնված երեխաները, այսինքն դա 17 տարեկան եւ ցածր երեխաների Եվրոպայի առաջնությանը, այսինքն նրանք այս մրցաշարը հաղթելով արդեն Եվրոպայի 16 լավագույն թիմերի մեջ են եւ պիտի գնան եզրափակիչ խաղան։ Մեր թիմը չի, ես հիմա բացատրեմ հնարավորությունը, որ բոլորը հասկանան, այդ թիմը շատ է եկել մեր մոտ մեր հրավերով, իրանք բոլորն էլ Եվրոպայից, Ռուսաստանից ուզում են գալ, մեր թիմը խաղալ, մեր թիմ այդ մրցույթների մասնակցել, ցո այդ թիմը երկու անգամ եկել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ մասնակցել է այն մրցույթներին, որ մրցույթներին մենք ենք մասնակցում, եւ ընդամենը մենք եթե այդ մրցույթներն մրցանակային տեղ են գերավել, իրանք ընդամենը հաստատ 10-11, 12, 15 այսպես տեղեր են գերավել, եւ այդ թիմը այսօր Եվրոպայում կարողանում է հաղթել եւ գնալ մասնակցել Եվրոպայի առաջնությանը, և համոզված եմ 15-16-րդ տեղն է գերավի Եվրոպայում, բայց որ մենք այսօր հնարավորություն ունենք այդ նույն մրցաշարը հաղթել և գնալ Եվրոպա, մտնել լավագույն տասնյակ, այսօր ոչ մի թիմային սպորտաձև Հայաստանում այդ հնարավորությունը հաստատ չունի։ Այսինքն պատճառը դեռևս չավարտված թղթաբանական որոշակի հարցերն են, հա, նաև շատ է լուծելու, ուղղակի ցանկություն է, պետք ու հավատ է, պետք ու չգիտեմ, մարդի երևի ցանկություն չունեն կամ ինչ-որ իրենց հետաքրքրություն չէ այդ ամեն ինչ։ Յուրի Վարդանյանի ուրեմն նշանակումից հետո սպորտի նախարարը ինչ-որ բան բոլորս դրանց հույսեր ենք կապում, այո, և մենք պատրաստ ենք, մենք այս տարիքը չլինի, մյուս տարիքը լինի, բոլոր տարիքային խմբերն էլ մեր մոտ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե բացեք ջրագնդակի ֆեդերացիայի կայքը, ընդհանուր մրցումների կայքը, կտեսնեք մեր բոլոր տարիքային խմբերը ինչպես են հանդես գալի Ամերիկայի առաջնություններում։ Իսկ Ամերիկան այսօր ամենա
մանավանդ երկրներից մեկն է այդ ջրագնդակի սպորտաձև լավ կարծում եմ նաև լոգի նաև արմով որտեղ մայքլ ֆելսը ամենա ջրային ձևերի մեջ ամենամիացանները ամենահզոր երկրներից մեկն են աշխարհում եւ եթե մենք այսօր կարողանում ենք մեր թիմերով մեր տարիքային խմբերով այս երկրում եղանակ ստեղծել ուրեմն մենք ինչ ունի բանի ուրեմն մենք կարող ենք մեր երկրին ճիշտ պատրաստ ենք այդ ամենաաջակցություն ու մի փոքր վերաբերնիկ այդքան բան։ Դե ինձ թվում է դե ասեմ որ Հայաստանում նույնպես մեզն ամեն online եւ մեր հաղորդումը կա նաեւ web կայքում, կարծում հիմնականում այն մեսիջները, որ ուղղված են Հայաստան, եթե հասնում են հասցեատիրոջը, եւս մեկ անգամ ուղղակի այո, աճակից լինեք այդ հարցերում, կարծում նման հնարավորություն բացողել պետք չի, որովհետեւ շատ ճիշտ է նշվում, որ որևիցե թիմ կամ մարզիկ ստեղծելը դա տարիների աշխատանք է, դա հսկայական գումարներն են, այս պարագայում գրեթե ամեն ինչ պատրաստ եւ կա եւ պետք է արդեն մի որոշակի քայլեր ունենալ։ Իդեպ էս այդ հարցն է ուզում տալ, արդյոք Ամերիկայի սպորտի կոմիտեն լավ կվերաբերվի, եթե իր երկրում մարզվող իր քաղաքացիները հնարություն ունենան գնալ ուրիշ երկրի ուրեմն ներկայացնել։ Դա նորմալ է առհասարակ, թե կա կան խնդիրներ որոշակի։ Դե որոշակի խնդիրներ կան, որովհետև մենք ունենք շատ տաղանդավոր խաղացողներ, Հակոբնա եւ ունենք Գոր Ասրյանը, Արմանը, Մանուկ Փիլիպյանը, Արման Մոմջյանը։ Այո, բայց մեր սրտով էնա, որ մեր այդ ենք ուզում, մենք ունենք այս խնդրեմ միշտ ունենում ենք, ճիշտ ասած, այդ մի բան հաստատ հասկացա, որ կոնկրետ անձերի մասով, օրինակ նույն Հակոբը ինքը եթե ինքը ցանկություն է հայտնում, դա իր իրավունքն է, պարկաս սոցիալ-դեմոկրատիկ երկիր է, որից է դառնում։ Դե շատ օրենքներ կան, մանավանդությունը իրանն է ամեն դեպքում։ Գներեք, մանավանդ, ասենք, այն եկեթի երեխեքը, որ հասնում են համալսարանին ու պետք է իրանք ստորագրեն, որ իրոք մենակ այդ տարիներում իրավունք ունեն մենակ պատկանան համալսարանին, իրանք երևի իրավունք չեն ունենա մի բան, ասենք երևի ուրիշ մի երկիր ներկայացնեն, բայց դա շատ մանուկ օրենքներ են, որ կարող ես իրոք դզես, օրենքները ով որ գրելա, մի բանել, դեղադրել, ունի կարողանա